Բարելույս սիրելիներ։ Բազմաթիվ անգամներ մենք ինքներս մեզ հարց ենք տալիս, թե ինչու մեզ մոտ այսինչ արարքը կամ ինչ մյուս արարքը լավ չի ստացվում։ Կամ էլ կարող եւ կարողանում ենք ինչ-որ բան անել, բայց ամբողջությամբ չէ, մենք ինքներս դժգոհ ենք մնում մեր քրիստոնեական արարքներից։ Ինչու է այդպես։ Որովհետեւ մենք տկար ենք սիրելիներ, ունենք տկարություններ, մեր միտքը եւ մեր հոգին, մեր սիրտը տրամադրված չեն ամբողջությամբ այդ արարքներին։ Այո, մենք հոգևոր առումով ցանկանում ենք բարի գործեր կատարել, հոգու գործեր կատարել, բայց միշտ չէ, որ մեր հոգու ցանկությունները համընկնում են մեր ունեցած այդ պահին կարգավիճակին։ Այսօրվա ընթերցումը, սիրելիներ, Պողոս Առաքյալի Կողոսացիներին ուղված նամակից է, որտեղ Պողոս Առաքյալը կարծեք թե մեզ հուշում բանալին է տալիս, թե ինչպես կարելի է ապրել կամ ինչ կարելի է անել, որպեսզի մեր գործերը, մեր աշխատանքը, մեր ծառայությունը եւ մեր կյանքը ամբողջությամբ լցված լինեն Աստուծո ներկայությամբ։ Կողոսացիներին ուղված նամակի առաջին գլուխ 9-րդ համար։ Դրա համար մենք էլ այն օրվանից, երբ լսեցինք, չենք դատարում ձեզ համար աղոթել եւ Աստուն աղաչանքներ մատուցել, որպեսզի իր կամքի կատարյալ գիտությունը տա ձեզ, ամեն տեսակ իմաստությամբ եւ հոգեւոր իմացությամբ ապրելու տիրոջ նարժանի եւ ամեն ինչում նրան հաճելի ձևով, պտղաբեր դառնալու բոլոր բարի գործերում եւ աճելու Աստուծո գիտությամբ, ամբողջությամբ զորացած նրա փառքի զորությամբ կկարողանանք լիարժեք համբերությամբ եւ ուրախությամբ ամեն նեղություն տանել։ Ուրեմն, սիրելիներ, տիրոջ կամքի գիտություն եւ իմաստություն, այս է թերևս այն առաջին պայմանները, որ մեզ պետք են այս կյանքը լիարժեքորեն կազմակերպելու համար, ի նկատի ունեմ մեր հոգևոր կյանքը։ Տիրոջ կամքը բազմաթիվ անգամներ պիտի արտահայտվի եւ գրեթե միշտ պիտի արտահայտվի մեր կյանքում, ինչու, որովհետեւ այդ կամքի մեջ է թաքնված այն գիտությունը, որ Աստված մեզ տալիս է։ Միաժամանակ այդ գիտությունը Աստված ճանաչողության գիտությունն է, եւ դրան զուգահեռ մեզ պետք է իմաստություն, որբիսի Աստված ճանաչողությամբ եւ իմաստությամբ համադրված այս երկու առաքինությունները կարողանանք գործել, հավատալով, վստահելով եւ հույսով, որ մեր գործը ամբողջական է եւ լցված է Աստծո ներկայությամբ։ Այնպես որ այսօրվա ընթերցումը մեզ ուղղորդում է գործելու, սակայն ոչ թե մեր իսկ կամքով, այլ տիրոջ կամքով եւ իր կողմից պատկերված իմաստությամբ։ Աստված օրհնի ձեզ։